Բարև բոլոր մեր կյանքլոներին։ Դուք նայում եք Triangle Frequency-ի առաջի էպիզոդը։ Դուք գտնվում եք մեր YouTube-յան ալիքում եւ մենք Rec and Roll ստուդիայում։ Տղեկը Rec են անելու, մենք էլ Roll ենք անելու։ Գևը եւ Լեոն ձեզ հետ են անփոփոխ Գև դե ինչ արի մարդկանց հիշեցնենք ենք այստեղ հավաքվել։ Հա, ով որ առաջին անգամ է մեզ հետ։ Triangle Frequency-ն։ Ով առաջին անգամ է միանում, երկու բառով ասեմ ինչա Triangle Frequency-ն, չնայած որ ամեն անգամ դες կհիշացնենք։ Սա ոդկաստ է աշխարհի եւ Հայաստանի էլեկտրոնային աշխարհի միջոցառումների, ռելիզների նորություններ, կոպիտ ասած գլոբալ նորություններ ամբողջ աշխարհից, այն նորությունները ինչ որ հիմա մեզ պակասում են, մի քիչ տենց ուրախ, լավ, զվարթ նորություններ։ Քննարկելու ենք, բողոքելու ենք, չէ՞։ Պատմելու ենք, հյուրեր ենք ունենալու, այո։ Back vocal ունենք ոնց որ։ Հա, մոռացանք։ Ես եթե ինչ ասեմ, հա, ներկայացնեմ ինձ, ես community design-ն եմ լինելու Triangle-ում-ի, որոշ ժամանակ տենց ժամանակ առ ժամանակ մտնելու եմ եթեր ու հարցեր տամ տղեկին կներեք անհանգստության համար։ Հա, ինքը ոնց որ այն պերսոնան է, որը որ մենք կարող ենք մեկ տենց ինչ որ շատ տերմինոլոգիայից բանից խորանանք, իրան տենց հարցեր մեզ տա, որպեսզի բոլորին ավելի հանրամատչելի լինի այս ամեն ինչը։ Ռուդիկն է, Ժորիկ Վարդանովի մեջ։ Ռադիկը, հիմա ռադիկն է։ Դե ինչ, անցնենք մեր նորություններին ու առաջին նորությունը Լյով ջան, հələ մի հատ ասա։ Ասեմ, ժողովուրդ ջան, ուրեմն Մեծ Բրիտանիայի կառավարությունը արգելում է տոմս վերավաճառել։ Ինձ թվում է շատ կարևոր թեմա։ Ինչ է դա նշանակում։ Նշանակում է, որ Viagogo-ի բերանը հա, այսինքն իրականում շատ գլոբալ հարց է, այդ հարցը երևի բոլորին անհանգստացնում է սպայդրությամբ, ոչ միայն միջոցառումներ երաժշտական ֆեստիվալներ, այլ երևի բոլոր բնակավարների ընդհանրապես տոմսերին, որովհետև այս շատ ցավոտ թեմա է սպայդրությամբ։ Դե բիզնես է դարձել, կոնկրետ մարդկանց համար երևի մարդիկան դաժե չեն էլ աշխատում մշտական աշխատանք չունեն, կպած դրանով են զբաղվում, որ մեծ փառատոններին մեծ իվենտներին իմ կարծիքով նույնիսկ դա փող բռնեն։ Հա, մի մարդու անելու բանել չի։ Իմ կարծիքով երևի արդեն տենց կոնկրետ օֆիսներ կան, որ զբաղվում են դրանով, որովհետև շատ եկամտաբեր բան է։ Մենք էլ դրա հետ մի քանի անգամ առնչվել ենք, ասենք, չգիտեմ, ինչ որ մեծ ֆեստիվալի տոմսերը տեսնում եք, ասենք, չգիտեմ, կոպիտ Tomorrowland-ը դնում է տոմսերի վաճառք օֆիցիալ մի ժամ հետո վերջանում է։ Մի ժամում ասենք 200-300 հազարատ տոմսը վերջանում է, ասենք դա вообще ընդհանրապես խելքին մոտ բան չի, էլի։ Նու բնականաբար հետո մի շաբաթ հետո այդ տոմսերը բոլոր հայտնվում են տարբեր կայքերում, ոչ միայն Viagogo-ում, տարբեր կայքերում հայտնվում են վերավաճառողների մոտ 2 անգամ, 3 անգամ, ժամանակա լինում 5 անգամ թանկ ու մարդիկ բնականաբար, ովքեր որ չեն հասցրել, բայց արդեն պլանավորել են ստիպված գնում են թանկով տոմսեր են առնում, դա կոնկրետ մեծ խնդիր է ու ասենց ասեմ, եթե կարողանան դա Մեծ Բրիտանիայում ընդունեն, եթե դրա դեմ առնեն, այդ մի հատ ընտրագույն բան է լինելու, բայց մի քիչ խելքս չի կտրում, որ ռեալ է այդ ամեն ինչը, կոնտրոլ անելը։ Մենակ իրանք չէ, դե օրենքով եթե պատժելի դարձնեն կոնկրետ, նույն այդ սայթերը, բաները բոլորը փակվեն, կամ էլ ասենք այդ սայթերը նույն տնեն տոմսերի վաճառք, բայց գոնե իր օրիգինալ գնից, ասենք շատ քիչ տարբերությամբ կոմիսիա մենակ ավելացնեն, որովհետև իսկականից հիմա շատ խայտարակ վիճակ է, ու բնականաբար դե պետքա մնացած այլ երկրներն էլ այդ կպնեն այդ գործին, որովհետև մենակ Մեծ Բրիտանիայով հաստատ բան դուրս չի գա, այսինքն գոնե տենց Եվրոպան, հետո Ամերիկան եւ ամբողջ աշխարհը, եթե միանա այդ թեմային իմ կարծիքով հաստատ գլխի կարան բերեն, էլի, որովհետև իսկականից շատ է։ Դե մեր վերջի օրինակով, հա, իվենթի չէին կամ փառատոնի չէին, գնացել էինք Միլան San Siro Inter Milan դիտելու, բայց տոմսը մեր գնաց տոմսը, որը որ մենք հասրեցինք առնենք օֆիցիալ կայքից, հետո վերավաճառող կայքից նայում էինք նույն տոմսերը 3 անգամ ավելի թանկ էր։ Անցնենք մեր մյուս նորությանը, որ էլի շատ կարևոր է ու շատ ցավալի, Կանադայում ակումբային կյանքը
շատ пассивացել է, քանի որ մարդիկ սկսել են առողջությանը ավելի շատ հետևել եւ ավելի կարևորել։ Իմ սիրած թեման է, էլի լրիվ։ Այսի շատ քո սիրած թեման է, որովհետեւ դու էլ արդեն սկսել ես пассивություններ անել ակումբային կյանքում, չգիտես։ Նախ ես շուտվանից անցել եմ, ովքեր որ ինձ գիտեն, շուտվանից անցել եմ առողջ ապրելակերպին, բարբերաբար այցելել ջիմ եւ ճիշտ ծնվել ու փորձել քունը կարգավորել։ Լավ, բայց ի՞նչն է խանգարում, ասենք, քո առողջ ապրելակերպին, որ ասենք ակումբներ հաճախել է։ Կարաս էլ համ առողջ ապրելակերպ վարես, համ էլ ակումբներ հաճախես։ Ի՞նչն է խնդիրը, որ ասենք չի կարելի այդ ամեն ինչը համատեղել, որովհետեւ բնականաբար դրական կողմերն էլ գիտենք, էլի, ասենք, այդ հաուս երաժշտության եւ այլն, դրա մասին էլ կխոսենք դեռ։ Նախ կարծում եմ այդ գիշերային ռեժիմի մասն է, որ մարդիկ ուզում են իրանց քունը կարգավորած լինի ու շատերը սկսել են հետևել այդ տրենդին, իսկ թվում է այդ տրենդ դառնալը կետերից մեկն է, որ մարդիկ ուզում են մեծամասնության կողմը լինեն ու հետևեն տրենդին, բացի տրենդը ես կարծում եմ, որ կոֆե ռեյվերը շատ լավ փոխարինող էին այդ ամեն ինչին, տեսար մեր մոտ էլ ինչ ծև, ինչ լավ գնաց, այն մարդիկ օրինակ, որոնք որ չէին կարող այցելել ստեղ գիշերային ակումբներին կամ բարերին, այս բարակայում մեր աղջիկների մասին ինձ թվում ավելի շատ խոսքը, որոնք որ ունեն խիստ ընտանիքի, հա, անդամներ, հայրեր, հա, որոնք որ չեն թողում իրենց աղջիկներին կլուբ այցելել, շատ լավ ինձ թվում է տարբերակ էր կոֆեների, ցերեկային միջոցառումների տեսքով այդ ամիջը լրացն։ Կոնկրետ Հայաստանում երևի ավելի շատ դրանով էր պայմանավորված, այդ շատ մարդկանց գիշերը դուրս չգալու հնարավորությունը, այսինքն որ գիշերը չեն կարողանում շատ ուշ ժամի տնից դուրս գալ, բայց չէ, ամբողջ աշխարհում էլ այդ տենդենսը կա, էլի, ոչ միայն Կանադայում օրինակ էս пассивությունը, ոնց որ մեր նորության մեջ է, այլ ասենք չգիտեմ, տենդենսի ամիսներ առաջ էլ էլի տենց կարդացել էինք իրար հետ, որ ասենք չգիտեմ, նույն ասենք Լոնդոնում, որ ինքը աշխարհի ակումբային մայրաքաղաքներից մեկն է, այնտեղ ոչ թե հարյուրավոր, այլ հազարավոր ակումբներ կան։ Հա, ասենք նո ակումբներ ասելով, չգիտեմ, այնտեղ տենց բարային բաներն էլ հաշվի առնելով է։ Նման կլաբը փակվեց օրինակ, որը որ աշխարհի ամենահայտնի կլաբերից մեկն է։ Իրականում բայց ոնց որ վերաբացվում է հեսա։ Հա, ոնց որ վերաբացվում, այդ մասին եմ լսել, բայց իրականում տենդենսը նրանում է, որ մի քիչ նու ասենք Printworks-ը շատ հայտնի է, իրան մի քիչ օրինակ բերել է իհարկե սխալ կլինի, բայց ասենք ստանդարտ բարեր, կլաբերը տենդենսը նրանում էր, որ օրինակ այս նոր Պակալենյան, Ջենզին չի խմում, ալկոհոլ էլ չի խմում։ Էլի, այսինքն առողջ ապրելակերպ եւ այլն, այդ քնից բացի ոնց որ ասում էինք, օրինակ այս առողջ էլի ալկոհոլ չի խմում, կլաբերի հիմնական եկամուտը ալկոհոլն է, ինչպես գիտենք։ Այսօր սպորտային լինելը դա էլ է տենդենս, չգիտեմ, ցանկացած թե ջիմը կլինի, թե այսօր բանն է, էլի վերադարձել, չնայած միշտ է մեծ թենիսը մոդա եղել, բայց հիմա զգացել ես տենց բոլորի էջերում տենց այդ ռակետի, թենիսի ռակետը, այդ գնդակները տենց ինչ որ պետք է լինի ստորիներում ու սկվոշ են խաղում։ Սկվոշ են խաղում, պադել են խաղում, պադելն է շատ բան։ Հիմա բայց տղերք մի բան ասեմ, էլի։ Փաստորեն էլեկտրոնային երաժշտությունը ինքը զարգացում ունի, պրոստը ֆորմատն է փոխվում, ճիշտ եմ հասկանում։ Ինքը զլո չի, էլի, ինքը չարը չի։ Հիմա ավելի զարգացել են առանձին փառատոնները, առանձին իվենթները, մարդիկ պատրաստվում են, իրանք նայ տես կարան մարդիկ իրանց առօրյան անցկացնեն առողջ, իրանց քունը տեղը լինի, ալկոհոլ չօգտագործեն, բայց իրանք պատրաստվեն, օրինակ, չգիտեմ, 2 ամիս հետո բանում Բուդապեշտում Զիկետ ֆեստիվալն է օրինակի համար, իրանք պատրաստվում են 2-3 ամիս նախորոք տոմսերը առնում են, չգիտեմ, հատուկ աութֆիթեր են պատրաստում այդ օրվա համար։ Իրականում, հա, դա էլ է այդ խանգարող հանգամանքներից մեկը։ Այդ 2-3 օրը, ասենք, իրանց գրաֆիկը, որ իրանց առօրյան սնունդը եւ ալկոհոլը որ խախտվի, չեմ կարծում, որ մեծ խնդիր է։ Հա, դու ես տենց անում։ Ես տենց եմ անում, օրինակ Ժողովուրդ ջան։
Հա, չէ, իրականում այդ միտեղ որ այդ բանն է գնում, downgrade-ը գնում, այսինքն այդ ակումբները բանը վատ են աշխատում, փակվում են եւ այլն, այդ մյուս կողմից էլ ֆեստիվալային կուլտուրան շատ մեծ տեմպերով վերջի տարիներին աճում է, այսինքն այն ֆեստիվալները, որոնք որ կային նախկինում, հիմա вообще տասնապատիկ են դարել, այսինքն իրանց մասշտաբներով, նոր ֆեստիվալներն էլ էլի շատ արագ թափ են հավաքում, ասենք ցանկացած մարդ դրսում էլի բնականաբար ոչ Հայաստանում, Եվրոպայում օրինակ, չգիտեմ, լավ կազմակերպի ինչ որ մի բան լավ line-up է դնում, մի անգամից, ասենք, չգիտեմ, ինքը կարա, ասենք, մի քանի տասնյակ հազար տոմսեր ծախի ու ոչ մի խնդիր չի լինի։ Կակրած մեր մյուս նորությունն էլ հենց ֆեստիվալներից մեկի մասին է։ Այն ինչ ֆեստիվալ, Circle-ի ֆեստիվալը Փարիզում վերադառնում է մեր սիրելի ֆեստիվալը, որտեղ որ ես ու Գևոն ելույթ ենք ունեցել 3 տարի առաջ, այդ պատմել էինք, չէ՞, ոնց որ անցած իվենթին, բայց մեր պիլոտնի վերսիայում պատմել էինք մեր կողմը։ Քանի որ պիլոտնի վերսիայից հետո Circle հրապարակեց, որ գալիք տարի մայիսին վերադառնում է, այն էլ ինչ line-up-ով, նախ պատմեմ ձեզ, որ դա La Bourget Փարիզին La Bourget իրանց նախքին այրոպորտում այդ ամեն ինչը Կոսմոնավտիկայի թանգարանն է հիմա նաև Կոսմոնավտիկայի եւ ավիացիայի մուզեում իրականում քանի հիմնական line-up-ին չեն կացել ես ասեմ կոնկրետ օրինակ ինչը սրտովս չէր այդ լոկացիայում ես գիտեմ սրտովս չէր պատմի հա չէ իրականում ինքը շատ էպիկ էր շատ սիրուն էր ասենք այդ ինքնաթիռները այդ ռակետաները բան ինքը շատ սիրուն է էլի իհարկե stage-երը վիդեոյով ֆոտոյով որ նայում ես վերջն է ասենք ահավոր թույն է բայց ցերեկային իվենթի համար իսկ իրանց հենց ցերեկային էր օրինակ չգիտեմ 3 օր է բայց ասենք ժամը 11-ին ոնց որ օրը վերջանում էր հետո հաջորդ օրը ոնց որ էլի ցերեկվանից մինչև ժամը 11-ը ասենք այդ ասֆալտի վրա այդ ասֆալտը որ տաքանում էր այդ ցերեկը իմ համար օրինակ կոմֆորտ չէր այդ պահը ես օրինակ տենց ֆեստիվալ գնալուց ուզում եմ ավելի տենց ինչ որ բնություն ոդ բան օրինակ չգիտեմ հոտ լինի հա էլի օրինակ չգիտեմ այդ Ամստերդամի Lowland-ը ասենք Vikings-ը բանը իրանք շատ ավելի խոտ back vocal ջան տենց քո ուրիշ խոտ քո իմացած ոչ որ ոտերի տակի խոտի մասին է իհարկե իսկ եթե լուրջ իսկ Triangle-ի community-ից մարդ եկել էր ձեր հետ այդ ֆեստիվալին շատ մենք այդպես մեծ կամպանիայով էինք գնացել ու տենց հայկական ֆլագերով հա դրոշներով բաներով դա ձերքին նկարած դրոշներ մեր եկել էր սա կոնկրետ Գևի քուրներ եկե Շվեյցարիայից մեր ընկերները բոլոր մտերիմ ընկերները մասնակցել են շատ տպավոր իսկ ինչի Circle-ը որոշեց հետ գա իր ֆորմատին որտեվ էս վերջերս ինքը շատ ավելի շատ այդ Circle Odyssey հա եթե չեմ սխալվում ավելի շատ շոուների վրա է իրականում ոչ թե գնացել էր այդ ֆորմատից այլ ուղղակի ուրիշ բաներով էին զբաղված իրականում իրանց թիմը այդքան շատ մեծ չի մի 10-15 հոգի մարդ են ընդհանուր տենց են որ երևի տենց օպերատորներն էլ հետներ է էլի ու տենց ֆիզիկապես չեն կարող համենի անեն այդ իրանց Circle Odyssey-ներով էին զբաղված երևի կարող ենք ինչ որ ծրագիրներից մեկում անդրադառնալ դրան բավականին էլի գեղեցիկ ու տենց unique ֆորմատ էր որը որ երբևիցե չէր եղել դրանով էին զբաղված մի 2 տարի հիմա դա վերջացրեցին էլի վերադարձան իրենց ֆեստիվալին որովհետև իրականում առաջի ֆեստիվալը շատ լավ էր անցել ու այս տարի էլ line-up-ը չգիտեմ, տենց երևի top 5 Եվրոպայի այս տարվա ֆեստիվալների ես քանի որ հիմա բացած է line-up-ը ինձ մոտ, դե մենք չկանք այս տարի ցավոք, բայց ամբողջը չեմ հնչեցնի, բայց կան նենց անուններ, որ հաստատ սիրահարները կիմանան, ով էլ չգիտի կարա չեկանի իմանա նախ ասեմ գլխավոր headliner-ը Էրիկ Պրայցն է, լեգենդար ինձ թվում է բոլոր իրան հարգող էլեկտրոնային երաժշտության սիրող մարդ գիտի Էրիկ Պրայցը ով է կա Արտբատը Անֆիսա Լետյագոն Գևը շատ է սիրում Անֆիսա Լետյագոին իմ սիրած լեյբլից Inner Visions-ից ամնա նվագելու Jimmy Jules-ն է նվագելու նաև մեր անցած տարվա Garni headliner-ը
Jimmy Jules-ը եւ vintage culture-ը կարելի է առանձնացնել ինձ թվում է Իրան էլ ենք շատ սիրում իր մյուզիկը դեմն Adriatic-ը եւ տես ով կա Ասիդ Պաուլին Գառնի միջոցառման մեր առաջի headliner-ը այո չէ իրականում բոլոր անուններն էլ այդ հիմնական line-up-ում որ գրած են շատ մեծ անուններ են իրականում եթե Ֆրանսիայում եք կամ Եվրոպայում եք։ Իդեպ ասեմ, որ Ասիդ Պաուլի ելույթի բանը տրեկը, որը YouTube-ում գցած է, արդեն համարյա հասնում է 3.5-4 միլիոնի։ Հա։ Դե շատ էպիկ, շատ շնորհակալություն ինֆոյի համար։ Հա, իրականում համսետն է շատ էպիկ, համ էլ այս տարվա ֆեստիվալն է շատ էպիկ։ Ու եթե Եվրոպայում եք, ինչու ոչ եթե Հայաստանում եք ու Շենգեն ունեք, խորհուրդ կտամ աչքի տակ ունենաք այդ ֆեստիվալը մայիսին է, մենք էլ դաժե կարող է մենք էլ տեսար գնացինք։ Գիտես ինչ էի ուզում հետ գայինք քո ասած թեմային ասֆալտի հիշեցի որ այս տարի ունեցել ենք Արևոտ ֆեստիվալը Երևանում ու մեր սիրելի հայերը շատ էին բողոքում փոշուց, հա ուզում էի անդրադառնալ այդ թեմային, ուզում էի կոչ անեի մարդկանց, որ դա փառատոն է ու նմանատիպ փառատոններին, ինչպես ասեցի արդեն, պատրաստվել է պետք ու դա Burning նմանի պես ֆեստիվալ է, որ մարդիկ նախորոք պատրաստվում են այդ փոշուն, հա, թե իրանց outfit-երով, թե տարբեր պարագաներով կարծում եմ Արևոտ ֆեստիվալը միանշանակ կլինի էլի մյուս տարի ու պրոստը կխնդրեմ էլ ավելի պատրաստված լինեք։ Հա, իրականում արդեն ոնց որ announcement է եղել է ու այս տարի, բայց Անտարում է լինելու։ Դեռ չի նշվում ինչ Անտարում, բայց իրանք էլ ոնց որ որոշել են ամեն տարի լոկացիան տարբեր լոկացիաներ։ Շոտի խոտը լինի։ Հա։ Բայց Անտարում է լինելու, բայց ամեն դեպքում բնականաբար, էդի մի քիչ պատրաստվելու հարց չի, այդ հայի բնավորության մեջ էլ կա այդ բողոքելը իհարկե, որ աշխարհի ամենալավ ֆեստիվալն էլ որ կազմակերպես, մեկը գալու են ասելու են բանը, տենց ամպերը բավականին կապույտ չէին այդ օրը։ Կներեք, սաղ ձեր հետ համաձայնեմ մի բան ավելացնեմ, իմ բողոքներից, որը իրականում ակտուալ է ու կազմակերպիչներին խորհուրդ է պետք տալ, այդ տրաֆիկն է, որովհետև բավականին երկար թե արտիստներն էլ մնացել էին տրաֆիկում, չէին կարում հասնեին տեղ։ Հա, այդ բանը ինֆրաստրուկտուրային հարցերը պետքա այդ ամենակարևոր հարցերից է, այդ ամենակարևոր հարցերից է բեք վոկալ ջան, էդի իսկականից դե ինձ թվում է նորմալ է նախ պետքա իրանց սուպորտ անել, որովհետև առաջի տարիներ իրանց համար այդ ամեն ինչը էլի որ այդքան կազմակերպել են այո այդ տարածքում էլ տենց պետքա շնորհակալ լինեն այդ տարածքում էլ տենց մեծ միջոցառում չէր եղել էլի իրականում մնացած տարիներին արդեն բոլոր մինուսները եթե իրանք եղել են կշտկվեն միանշանակ այո անցնենք մեր մյուս նորությանը մյուս նորությունն է որ մի քանի շաբաթ առաջ Նյու Յորքում Green Room շատ տենց հագեցած թույն կլուբ է բացվել, որտեղ որ արգելված են ամբողջությամբ հեռախոսները։ Ինչ ես կարծում Լևոն։ Ես կարծում եմ քո կարծիքը։ Ձեր կարծիքը։ Իմ կարծիքը ասեմ։ Նախ ասենք որտեղից է սկսել այդ ամեն ինչը բերվայնից է սկսել։ Այդ նորություն չի իհարկե, այդ նորություն չի առումով որ նշ որ իրանք առաջինն են էդի անում։ Հա, բայց մենք որ ինքներս մասնակցել ենք նմանատիպ բանի, մի քիչ զարմացած էինք էս։ Ես այդտեղ առաջարկում եմ ձեր նկարը դնենք Բերգայնի մուտքի մոտ։ Սա է, խնդրեմ։ Սա Բերգայնը, սա մենք 15 թիվներ մտանք Բերլին, չէ՞։ Հենց այդ թիվներ ոնց որ ու մենք զարմացած էինք որ հեռախոսների հետևի կամերայում համ դիմացի բանը նակլեկաներ են դնում ու մարդիկ տենց շատ լուրջ էին դրան վերաբերում իհարկե մենք տենց այդքան այդ առաջի անգամ ենք քանի որ ընդհանրապես տես բանի հետ սինկ նկարել բայավարի հա տենց թակուն նկարել էինք երկու կադր թակուն նկարել էինք բան հետո տենց իհարկե ես հետո ջնջեցի ինչի համար որովհետեւ դաժե պոստեր արե
Բերխայնը մտել էր official page-ից գրել էր please remove this video։ Ոչ միայն Բերհայնը, ասենց ասեմ, սովորական մարդկանց կողմից այդ էլ էր իհարկե շոկային, այսինքն սովորական մարդիկ, գերմանացիներ, բոլորը մտել էին, տենց վատ բաներ էին գրում, տիպը this is you կարամ ասեմ okay, որ ասեմ you tourist, բան, տենց բաներ էին գրում, բան, ջնջի նկարներ էխի ես գցել, բան չի թույլատրվում։ Տենց վատ բաներ էին գրում իրականում, տենց դրա համար հանեցի, բայց այսինքն իրանց համար դա շատ լուրջ էր։ Իսկ ինչի համար, դա privacy ինչ որ բաներ, թե նախ ասեմ sense մի բան, այնտեղ մի քիչ ուրիշ հարց էր, այնտեղ ոչ թե այն ինչ որ դու հիմա ինձ հարցրեցիր ու այն ինչ որ ես ասեցի մի քիչ տարբեր է իրարից։ Այն ինչ որ դու հարցեցիր, դա մարդիկ ուզում են որ դու պահը վայելես, դու ոնց բարես, ուրախանաս, չհասկացես ամբողջ ժամանակը չարացած, բայց Բերխայնում այն ինչ որ մենք տեսել ենք այնտեղ, դա freedom է, նույնիսկ full ազատություն է, ժողովուրդ ամբողջովին մերկ մարդիկ կան այնտեղ բնականաբար դա մի քիչ իհարկե այս հիմիկվա հեռախոսները հավաքելուց ու այն ժամանակվա հեռախոսները հավաքելուց տարբեր բաներ են հիմա ավելի շատ կոպիտ ասած խնդիրը նրանում է որ դուք էլ բնականաբար բոլորը տեսած կլինեք ասենք չգիտեմ մեծ ինչ որ ֆեստիվալ է կամ ինչ որ մեծ իվենթ է ու տենց մարդիկ ամբողջությամբ ասենք չգիտեմ տասնյակ հազարավոր մարդիկ կանգնած ասենք փոխանակ վայելեն այդ երաժշտությունը վայելեն այդ ընդհանուր vibe-ը կանգնած ուղակի տենց ռոբոտի նման սաղ ընթացքում ժամերով սենց կանգնած ուղակի նկարում են ինչա որ տենց գցեն իրանց սոցցանցերի որ ասենք չգիտեմ մեկը մի քիչ շուտ նկարի մեկը մի հատ լավ բան նկարի մեկը ինչ որ չգիտեմ DJ-ին կարողանա մոտիկանալ ինչ որ մի բան ասի այսինքն հա այդ լայքերի համար խնդիր է բայց այդ մի հատ բիզնեսից էլ եկավ է դա եկավ վիզուալների բիզնեսից օրինակ անիմայի շատ մարդկանց սիրելի անիմայի օրինակով Թելովասի ավելի շուտ Թելովասի հետո նոր արդեն անիմայի հա այսինքն դարձավ պատկեր գեղեցիկ պատկեր DJ-ի հետևից 10-15 տարի առաջ տենց բաներ չկար մարդիկ այսինքն տեսնում էին DJ-ին լավ sound կար մարդիկ դժում էին ապարում էին բայց հիմա այդ կարտինանա, всё, այդ վիզուալներն է, նայում ես թելով հասած վիդեոները, մի հոգի մարդ չէր շարժվում այդ վիդեոյի մեջ։ Հա, ուզած չուզած հանում նկարում ես էլի, ոնց մենակ հեռախոս էիր տենում։ Բայց իմ կարծիքով իրանք չէին էլ պատկերացնում, իրանք երևի տենց ուզում էին տենց ուղակի wow էֆեկտ անեին այդ իրանք վիզուալներով, դե որտեվ իրանք մյուզիկն էլ այն ժամանակ բավականին տարբերվող էր։ Wow-ա, բայց հա, բայց չէին սպասում որ տենց էլ ոչ մեկ չի բանանելու էլի, բայց իհարկե տենդենսը հիմա ամբողջ աշխարհում կա, լիքը ես տեսնում եմ ինչ որ քվեարկություններ, տարբեր համ DJ-ների էջերում, համ ինչ որ տենց ռեքորդսների էջերում, լեյբլների էջերում, որ հարցնում են մարդկանց ոնց եք ուզում, ասենք օրինակ չգիտեմ, այս իվենթը կամ այս ֆեստիվալը հեռախոսները հավաքենք կամ չհավաքենք ու տենց իրականում գրեթե միշտ ես որ նայում եմ ձայները կիսվում են էլի, այսինքն տենց old school-ները ուզում են որ տենց հեռախոսներ չլինի, ջենզիները տենց են որ ասում են ոնց առանց հեռախոս վերցնեք թեմա է։ Ես գրեթե վստահ եմ որ մեր գարնի իվենթին 99.99%-ը որ բողոքելու է եթե մենք էդի հանենք պատկերացնես ինչ ֆուրոր կկայնի եթե գրենք որ ժողովուրդ հեռախոս նկարել չի կարելի կամ մուտքի մոտ ձեր հեռախոսները լոքերներում եք թողելու բայց ես չեմ էլ նկատել գիտես չէ որ մեր մոտ ասենք ինչ որ տենց շատ լինի հա այսինքն մեր մոտ կան նկարողներ հետո էլ դե բնականաբար տենց շեյրերից էլ տեսնում ենք որ շատ են նկարել բայց հիմնականում տենց որ մի քանի չոր էպիկ պահի նկարում են ու հետո գուև բանը ուզում եք համապատասխանեք հա ձեր տիտուլին սատանայական փարթիների DJ Pornon հա դե բնականաբար Դե լավ որ խոսացինք դրա մասին երկու բառ ասեք ոնց եք վերաբերվում այդ կոմենտներին ընդհանրապես հետևում եք նայում եք նեղվում եք չեք նեղվում ինձ թվում է կոմենտներ գրողները միշտ էլ կլինեն վատ էլի նկատի ունեմ բայց ինձ թվում է մեծ
ավելի մեծ հատվածին դուր ա գալ, եթե դուր չգար, չէինք շարունակի նման տիպ բաներ կազմակերպել։ Հա, դրականները շատ ավելի շատ ալի քան թե բացասականները, մենք էլ փորձում ենք այդ բացասականներին հումորով ավելի վերաբերվել, որովհետեւ բացասականը շատ դիրով էր մեզ թողելու մյուս տարիներին, այն մյուս տարիներին։ Ինչպես մենք մեր բանի ժամանակ, մեր պիլոտ ռոլիկի ժամանակ ասել էինք, ամեն ծրագրի ինչ որ ռելիզների ենք անդրադառնալու եւ ոդկասթների ընթացքում որոշել ենք ավելի շատ old school ինչ որ տենց լեգենդ դարձած տրեքերի ռելիզների անդրադառնալ, իսկ մեր Instagram-յան էջում արդեն կարող եք տեսնել ռելիզներ նոր, շաբաթվա թարմ նորություններ, այս ծրագրի մեր առաջին էպիզոդի հերոսը այսպես ասած Maxi Jazz-ն է եւ նրա գործ ընկերուհին ոնց էր անունը Sister Bliss-ը իր անունը մոռանում եմ եւ Roland եւ որ գիտի երևի բնականաբար հասկացաք որ Fateless-ի մասին է խոսքը ընթերցեմ, հա Գևորգ ջան 30 տարի առաջ ծնվեց էլեկտրոնային ամենահզոր տրեքերից մեկը Insomnian, անքնություն թարգմանաբար, եթե որ անգլերենից թուլոտա, հայտնի վոկալիստ այն վաղտվա Maxi Jazz-ն է վոկալը գրե, ոչ թե կլասիկ ձևով երգել է, այլ իրականում Fateless, որ ասում ես, ամենաառաջինը հենց Maxi Jazz-ին ես պատկերացնում, բայց խումբը բաղկացած է եղել 3 հոգուց, որոնցից երևի ամենագլխավորը հենց Sister Bliss-ն է եղել, ու ինքը կարելի ասել հենց հիմնադիրներից էլ է եղել այդ խմբի, որովհետև ինքն է կոպիտ ասած բոլորին հավաքել։ Պատմեմ 2 բառով, այսինքն ոչ 2 բառով, որովհետև բավականին հետաքրքիր է այդ հենց այդ տրեքի ստեղծման պատմությունը։ Հա, ես ուսումնասիրել եմ։ Ուրեմն Sister Bliss-ը DJ էր Լոնդոնում, որ աշխատում էր ակումբներում, գիշերները դե բնականաբար նվագում էր լիքը ու անքնությամբ էր տառապում, բայց դրա մասին մի քիչ հետո ու ինքը հանդիպում է Ռոլոն ոնց որ խմբի մյուս անդամն է, Ռոլոն իմիջայլոց Դայդոյի երգչուհի եղբայրն է, հարազատ, դա ասեմ որ իմանաք, ուրեմն Ռոլոն իր անկուն ընկեր է։ Հա, ուրեմն Roland ու Sister Bliss-ը տենց հանդիպում են ինչ որ տենց Լոնդոնի հայտնի բարերից մեկում, խոսում են, խմում են, գնում են հետո Sister Bliss-ի տուն, այնտեղ չգիտեմ, Բիգուշի Պալեզվյուն են նայում, տենց է պատմում ինքը, կինոն են նայում ու տենց ընդհանուր տենց խոսում են, համ էլ Roland, համ էլ պրոդյուսեր էր, պրոդյուսինգով էր զբաղվում, այնքան տենց խոսում են, ոգևորվում են, նույնիսկ որոշում են տենց ինչ որ տրեք բան գրել։ Ու այդ ընթացքում իրանք այդ իրանց սինտի վրա մի հատ ֆունկցիա են հայտնաբերում, որ տենց կարելի է տրեկի ինչ որ հատված դանդաղացնել, ավել բանանել, դանդաղացնել, արագացնել ու այնքան են այդ house track-ը դանդաղացնում, ինքը տենց ինչ որ hip-hop-ոտ տրեք է ստացվում ու տենց է որ ասում են, բայց սրա վրա վոկալ է պակասում, էլի մի հատ լավ վոկալ է պետք, ինչ կարելի է անել։ Maxi Jazz-ը մտնում է։ Ու տեղ Roland ասում է, ես մի հատ ընկերուհի ունեմ, ով որ մի հատ ընկեր ունի տենց ինքը рэպեր բուդդիստ է։ Իհարկե տենց են որ Sister Bliss-ը շոկի է մի թեթև ենթարկվում, ինչ է նշանակում рэպեր բուդդիստ, ասում հա рэպեր բուդդիստ է։ Ու տենց են որ ասում են, խոսում են, մոռանում են դրա մասին, մի քանի օր հետո էլի տենց են որ հանդիպում են բան, ասում է կարող է всё-таки մի հատ էս մեր աղբոր հետ կապնվենք, մի հատ ասենք սենց բան են կարել էլի, մի հատ կարող է վրից ինչ որ վոկալ մտածես կարդաս։ Ու հրավիրում են Maxi Jazz-ին հյուր, տենց իհարկե, տենց Sister Bliss-ը շատ է մի անգամից տենց տպավորվում, որովհետև ինքը իրականում շատ տենց կերպար էր էլի։ Հանդիպում են, խոսում են լիքը, տենց Rollo-ի ստուդիայում, որ տենց ինչ-որ այգում իր տան հետևի բակում, ինչ-որ փուճուրիկ ստուդիա ուներ, այդտեղ հանդիպում են, խոսում են, պատմում է։ Հա, նմանակ ստացել կերպարը։ Հանդիպում են, խոսում են, Sister Bliss-ը պատմում է, ասում է պետք է կարոջի մի հատ տրեք գրենք, որ անունը պետք է մեր առաջի տրեկի անունը Insomnia պետք է լինի, որովհետև ես տենց արդեն մեռնում եմ, չեմ կարող այս անքնությունից տառապում եմ կոնկրետ, որովհետև ամբողջ գիշեր նվագում եմ, ցերեկները աշխատում եմ, տենց գիշեր չեմ կարող քնեմ։ Հենց ամենաէպիկ տրեկի ոնց որ բառերն էլ հենց I can't get no sleep։ Հենց դա է։ Բայց ասեմ դրա ասում է երկրորդ կողմը, լիքը մարդիկ, նույնիսկ ChatGPT-ն էլ էի հարցրել, ասում է որ բանը Maxi Jazz-ը անքնությամբ էր տառապում, կոնկրետ ինքը տենց խնդիր ուներ, չէր կարող քնել,
ի նկատի ունենալով որ հենց դրանից է եկել այդ ինսոմնիանոնը, բայց իրականում տենց չի, որովհետև հենց Sister Bliss-ը ասում է, որ Maxi Jazz-ը ահա որ քնքոտ էր, այն որ ասում է նստած տեղը ստուդիայում կարար քներ։ Այսինքն տենց բայց կլուբեր էր քնում, այսինքն կլուբերից բաներից է եղել մոտ այդ ամեն ինչը։ Այդ աղջիկը հա DJ էր, այդ իր այդ գրաֆիկի խախտումից, որ խոսում ենք նոր, իր մոտ անքնություն առաջ։ Կոֆես ռեյվերը իրանք են ստեղծել։ Չէ։ Ու ասում է ու սենց, ասում է, բայց ասում է մի հատ պետք է տարի հետո են էլի։ Ասում եմ, բայց չի լի տենց Maxi ջան, հիմա պետք է ինսոմնիա լինի մեր տրեկի անունը, անքնությունից, ասում եմ, ոնց դու կարաս դա պատկերացնես, ու այդ ժամանակ թարսի պես, այս Maxi Jazz-ից սեղան ատամը ահա որ բորբոքված է լինում, ու տենց այն որ ահա որ ցավեր է ունենում։ Ինչ խորացված ես սաղ դու ստոմատոլոգի անունն էլ կիմանաս։ Չէ, ստոմատոլոգը չգիտեմ։ Ահա որ ցավեր է ունենում ատամի ու ասում է այդ ցավերը դու պատկերացրու, այդ ինչ ցավեր ունես, այդ ցավերը պատկերացնելով մի հատ խնդրում եմ մի հատ այդ ատամի ցավը պատկերացրու, մի հատ բառեր գրի խոսքի այդ տրեկի համար ու այդ ատամի ցավերի տպավորության տակ իր այդ բորբոքվածության։ Հա, ինքը այդ բառերը գրում է միանգամից ոնց որ այդ բառերը հա չի երգում, որովհետև ստրեյքի մեջ էլ, այսինքն այդտեղ երգ չկա, այդտեղ ինչ որ երգի ինտոնացիան ինքը ավելի տենց փիլիսոփայական, սոցիալական տենց խոսքերի վրա է իր միշտ վոկալները եղել։ Հենց այդ ցավի հիման վրա այդ բառերը գրում է, իսկ նաև երկրորդ հետաքրքիր փաստը, որտեղից է այդ Fateless-ը հենց առաջանում, խմբի անունը, այստեղ արդեն լրիվ Maxi Jazz-ի կողմն է, որովհետև Maxi Jazz-ը ինչպես շեշտեցինք, ինքը рэպեր բուդդիստ էր, իսկ ոնց էր ինքը եկել բուդդիզմին, ասում եմ մի հատ նես պահ էր եկել, որ ես ընդհանուր շատ հիասթափված էի կյանքից ու հիասթափված էի ինձնից, շատ խորը հիասթափություն էի ապրում։ Ու տենց մեծ խնդիրների առաջ էի կանգնել ու այդ ժամանակ ես բուդդիստ բուդդայությունը այդ կրոնը հայտնաբերեցի ու ինքը ինձ համվաստրակշռության բերեց կյանքի, ես էլի սկսեցի հավատալ ինձ եւ այլն, այսինքն այդ կորուստը այդ պահի որ ունեցել է, այդ Fateless հենց ոնց որ կոպիտ ասած բառացուր, հա, բառացի թարգմանությունն է։ Այսինքն եւ այդպես հայտնվեց Fateless-ի Insomnia տրեկը, որը որ լեգենդարան չէ հիմա նվագում են բոլոր DJ-ները։ Իրականում այն ժամանակ մի երկու բառով էլ ասեմ ինքը որովհետև միանգամից հայտնի չի դարել։ Հիմա երևի ասենք կմտածենք որ ինքը միանգամից տենց ռելիզ արեցին ու գմփցրեց։ Նույնիսկ այդ տրեկը ռելիզ անելուց հետո իրանք մի հատ ռեքորդի հետ կոնտրակտ էին արել։ Այդ ռեքորդը ինքը 9 րոպե էր այն ժամանակ այդ տրեկի երկարությունը, առաջին օրիգինալ վերսիան ու իրանք ռեքորդի հետ կոնտրակտ են անում։ Այդ ռեքորդը մի ամիս պահում այդ տրեկը, չի իմանում ինչ անի այդ տրեկի հետ, որովհետև ռադիոները չեն վերցնում, շատ երկար է ու ինքը սովորական տրեկերից տարբերվում էր, որովհետև ես գիտեմ, որ ինքը մի տարի պրավալա գնացել այդ տրեկը։ Ինտրո չուներ, այսինքն վոկալը տենց լրիվ խելքից դուրս վոկալ էր, այսինքն ոչ երգում էին, ոչ բան, ուղղակի խոսում էր տակից, այդ իր, այսինքն այդ սինտերն էլ շատ տարբերվող էին ու դրա համար ասենք այդ մի ամիս պայլուց հետո որ տեսնում են Fateless-ի թմի ժողովուրդը որ տեսնում են ոչի բան չեն անում դրանք իրանք կոնտրակտում կետ ունեին որ եթե ասենք ռելիզ չեք անում մեր տրեկը մենք վերցնում ենք դա հետ ենք վերցնում իրանք հետ են վերցնում ու սկսում են կոպիտ ասած իրանք քլաբերում էտի ֆրցնել DJ-ների բանի մոտ դրանից հետո էլ մի տարի հետո էլի տենց են որ ոչ մի անտենց ինչ որ արդյունքներ չստանալուց հետո իրանք մի հատ ռեմիքս են անում այդ տրեկը, այդ Monster Mix։ Այո, այդ Monster Mix-ից հետո, որը որ մի քիչ ավելի ընդգծում է, տրեկը երկարում է, ձայները ավելի ծանր են դառնում, ավելի մինիմալիստիկ է ինքը դառնում ու այդ վաղ DJ-ները вообще սկսում են խելագարվել ու ակումբային ինքը հիմն է դառնում։ Ամբողջ Եվրոպայում, նույնիսկ Ամերիկայում եւ այլն, տենց ռեյվերից հետո, էդի վերջին տրեկն էր միշտ այսինքն այդ ինսոմնիա ասելով, էդի ոնց որ փակող տրեկ է դառնում ինքը կոպիտ ասած, իսկ փակող տրեկը մենք գիտենք ինչ կարևոր տրեկ է, էլի, ասենք սետերի ժամանակ փակող տրեկը, այն որ բոլոր մարդիկ շոկի մեջ էին ենթարկվում այդ տրեկից, այդ փակող տրեկից, ու այտենց ոնց որ դրանից հետո էլ պիտոնգն է գալիս բեմ, ես չգիտեմ որ պիտոնգը իրականում այդքան հին է, այն ժամանակ լեգենդար DJ-ն Պիտոնգը շատ է հավանում տրեկը ու սկսում է այտենց այն որ իր ծանոթությունները խառնում է ամբողջ աշխարհով սաղ ռադիոստանցիաները ուղարկում բան Պիտոնգը տենց ով չգիտի ասեմ միջև հիմա էլ հայտնի DJ-ա ու միջև հիմա էլ BBC ռադիոյի ոնց որ լսած կլնեք ոնց որ BBC ռադիո աշխարհի ամենահայտնի DJ-ները
DJ-ների ռելիզները ինքը հրապարակում է եւ ոդկասթների է հրավիրում, սետեր են նվագում, այսինքն շատ հայտնի է BBC ռադիոն ու Պիտոնգը այս 30 տարի առաջ էլ փաստորեն այնտեղ արդեն տես դեմք է եղել ու որ ասենք ինքը արդեն բոլորին ուղարկում է այդ տրեկը ու դրանից հետո միանգամից բրիտանական չարտ անգնում եւ այլն ու տենց գմփցնում է ու մինչեւ հիմա էլ շատ հայտնի է, ով չի լսել, անպայման ասում եմ, շնորհակալ ենք Գևորգին, այսպիսի լայնածավալ գեղեցիկ բանելու համար, ջուր խմի, հա, մի քիչ։ Անցնենք առաջ, ունենք միջոցառումներ, մի քիչ խոսանք մեր շուկայից, մեր էլեկտրոնային երաժշտության կայանալիք միջոցառումներից, հա։ Այո, ոդկասթի վերջում անդրադառնալու ենք մեր լոկալ միջոցառումներին, ինչը որ տեղի ունենում Հայաստանում։ Անդրադառնանք։ Դե քանի մոտական նոր տարին է, ասենք սկզբից նոր տարի։ Այդ էլ ասում ենք։ Այս պայդրությամբ որ ձայնագրում ենք, էդի հələ որ գիտենք էլի, մենակ ասում հետո ներող կլինեք ժողովուրդ։ Այսինքն էս ինչը որ ասելու եք, այդ ակնկալիքներ ունենանք, հա, նոր տարվան ինչ իվենտներ կա, ինչ ուր գնանք։ Որտեղ է թեժ լինելու։ Այս պայդրությամբ որ ձայնագրում ենք, back vocal ջան, այդ գիտենք մենակ, դրա համար չնեղանաք մեզանից։ Մոստի եւ Ռամբալկոշի կոլաբ իվենտն է նոր տարու գիշերը։ Մի քանի stage-ով 50-60 DJ-ներով, հա, այդքան 47 ոնց որ 47, հա։ Խնդալու կլինենք вообще ճիշտ ասած չլինեք երկուսն էլ։ Երկու քաղաքի շատ հայտնի երկու community-ները միացել են իրար ձեր համար նոր տարվա գիշեր են ապահովելու, ինձ թվում է շատ թույնա լինելու այդքան տաղանդավոր DJ-ներ 6 stage արդեն քաղաքին սիրած վայրում հայ ֆիլմում ինձ թվում է ով որ սիրում էլեկտրոն երաժշտություն ու չի ուզում նոր տարին անցկացնի ռեստորանում օրինակ հա կամ տունը քնած բդի սեղանի շուրջ խոզի բուդերը կուտեք իշլիքյուվ տամբլինչիկը սախ ստալիշնվին կուտեք ու հարևաններին կշնորհավորեք չմոռանաք հարևաններին եք շնորհավորեք շարժեք կպաչպչեք ու կեթեք մոստի եւ ռամբալի կոլաբ իվենտ հավանաբար տենց մի 24 ժամանոց ռեյվա լինելու так что որ ժամին էլ գնաք լավ է անքնություն ինսոմնիա էլի լրիվ Լեո դու ես գնալու ես չէ ես արդեն մեծ մարդ եմ իրականում չէ իրականում սենց խոսում ենք բայց ես այն մարդն եմ որը որ դու էլ ես որ ունես ժամանակ դու պրոստը երկու երեխա ունես բայց մենք երկուսս էլ հարգում ենք եւ սիրում ենք մեր գործընկերներին եւ գոլեգաներին ու իրանց կազմակերպած միջոցառումներին միշտ անգամ եթե ստացվում է կես ժամով, մի ժամով, չգիտեմ, այցելում ենք ու support ենք անում միշտ թե իրանց event cover-ները թե share ենք անում, թե այցելում ենք, թե այնտեղից ինչ որ վիդեոներ ենք հրապարակում, միշտ մենք մեր գոլեգաների ու ընդհանուր շուկայի ոնց որ զարգացման կողմնակից ենք։ Աչքից դու փող ես վերցրել դրա համար, Կարանտան նենցա տոկոս մի 3 բառով մեր իվենտից էլ պատմենք իհարկե։ Հետո էլ մեր իվենտն է հունվար 3-ին է ախր։ Էլի կովազդենք։ Տեղը անփոփոխ հայ ֆիլմ կլաստեր, բայց հա մեր իվենտից էլ մի 2 բառ ասենք։ Մենք իհարկե 79 DJ չենք ունենալու, բայց մենք ունենալու ենք մեզ մեր ռեզիդենտները Triangle-ում community-ի անփոփոխ Triangle-ումի local DJ-ներից մեր շատ տաղանդավոր մեր ռեզիդենտներից եւ ունենալու ենք Գերմանիայից շատ թույն մի հատ տիպ Eden, որը որ համ կերպար է, համ շատ թույն մյուզիկա անում, համ լավ ռելիզ արեց վերջերս, մի 2 օր առաջ։ Այո։ Համ կարելի ասել մեր սիրած Move your booty կոչվում է։ Ինձ այն մյուս տրեք ավելի շատ դուր եկավ։ Հա, անունը չեմ հիշում, բայց լավն են։ 3 տրեկերին էլ շատ լավն են իրականում։ Ինքը տենց Inner Visions-ի sub label-ում է։ Exit Strategy sub label-ում է։ Հա, Inner Visions-ն էլ գիտեք, մենք շատ ենք սիրում, այս վերջի տարիներին իրանց արտիստներին շատ ենք բերում։ Մեր սիրած լեյբլներից է ու աշխարհի հիմա երևի top
3 երևի էլեկտրոնային լեյբլներից մեկն է, ամենահայտնիներից, այս անցած տարի նույնիսկ իրանց այս տարի հələ տարին չի ֆռացել, իրանց 20-ամյակ տուրի Բարսայում եղանք նույնիսկ շատ բոմբեր։ Ես շատ տպավորված էի, որովհետև իմ սիրած լեյբլն է ու իրանց 20-ամյակին լինելը իմ համար մեծ բան էր ու ինձ թվում է մի օր իրանց կլավարին կբերենք։ Բայց շատ շեղվենք մեր իվենթից, ամսի 3-ին High Film Cluster, Տոմսերը կոմենտներում լինկը կդնենք, անպայման գնեք Տոմսեր, եկեք, շատ թույն է լինելու, շատ սիրուն բնականաբար, ինչպես միշտ մեր մոտ, թույն վիզուալներով, թույն սաունդով, թույն տրամադրությամբ, տակ տարածքով, շաբաթօր, նոր տարիա, չեք աշխատում։ Կակրաս երրորդ օրն է, այդ բդերից բանից արդեն հոգնած թեթև ջուր խմեք եկեք։ Հա, իրականում golden օր է, թվում է շատ թույն կանցնի։ Դե ինչ Ժորժ ջան, ամփոփելով մեր այսօրվա ոդքասթը, հիշեցնենք բոլորիդ սա Triangle-ում frequency-ներ, հա, մի մոռացեք բաժանորդագրվել մեզ, լայքեր անել, կոմենտներ։ Պարտադիր խնդրում ենք, լայքեր արեք, որպեսզի։ Մեր համար շատ կարևոր է, դե YouTube-ի կանալը է։ Այո, լայքերը պարտադիր են, որովհետև կարողանանք մի քիչ շուտ այս սկիզբը դնենք էլի, որովհետև տենց լիքը ջանք երանդ, այսպես ասած, չենք խնայում, լիքը ժամանակ ենք ծախսում ոչ միայն մեր, այլ լիքը մարդկանց, так что ձեզնից բան չի գնում, այդ լայքը դրեք, subscribe եղեք մեր edge-ին, եթե կարաք տարածեք, շատ շնորհակալ կլինենք։ Շնորհակալ ենք բոլորիդ։ Կներեք, բայց ուզում եմ հիշեցնում նաև Instagram-ի edge-ի մասին, որտեղ պարբերաբար նորություններ եք դնում այս թազա բաների մասին, կարուսելներով էլեկտրոնային աշխարհի նորությունների։ Այո, նորությունների մասին, որոնք մասին որ ստեղ խոսում ենք, մենք դա հրապարակում ենք մեր Instagram-յան edge-ում, կարող եք հետևել, տեսնել Triangle-ում community, չէ, եթե չեմ սխալվում։ Ինչպես? Triangle-ում community, չէ, եթե չեմ սխալվում։ Այո, լինկերը բոլորը կդնենք այս մեր YouTube-ի ալիքի տակ, բոլոր լինկերը ինչից որ խոսացել ենք, բոլոր լինկերը ներքևում դրված կլինի, կարող եք նայել։ Ինչպես նաև մեր Instagram-ում, ինչպես նաև շուտով TikTok-ում մեր շաբաթվա ռելիզները, անցյալ շաբաթվա ամենավերջին լավ մեր ընտրությամբ լավ ռելիզներ ենք դնում, տարբեր ոճերի, դա էլ կարող եք հետևել, շուտով նույնիսկ պետք է ասեմ իմ ամենասիրած ռուբրիկան է։ Հա, իրականում ամենալավ ֆիդբեքներն ենք այդ ռուբրիկայից ստանում, այդ էլ բավականին ժամանակատար է, բնականաբար ամբողջ շաբաթ հետևել, ինչ լավ ռելիզներ է լինում, ու հետո շաբաթվա վերջ տեղադրել, այդ էլ խնդրում եմ հետևեք, այդ էլ լայքեք։ Նամանավանդ որ դուք հետևեք, տեսնեք այդ ռելիզները, հետո մենք մեր իվենտներին նվագենք, ինձ թվում է դուք ավելի ոնց որ ոգևորված այդ տրեքերը կսպասեք, կվայելեք տեղում բնականաբար։ Մեկ էլ մի բան եմ նոր մի բան նկատեցի, ոնց որ այդքան էլ վատ չի ստացվում մեր մոտ։ Գիտես, Սենց նայում եմ, ես լավ ես խոսում։ Կողքից մի հատ որ ես նայեմ, չնայած ես երբեք իմ խոսածները չեմ նայում, բայց երբեք հաղորդավարի ինչ որ փորձ տես չի եղել, բայց երկրորդ անգամն է, խիստ մի դատեք ու շնորհակալություն բոլորին։ Ու միջև ստե եթե նայել եք, շատ մերսի, շնորհակալություն։ Հա։ Պակա բոլորին։